Հայաստանյան կրթական համակարգը շարունակում է չգոհացնել ծնողներին, նրանք համեմատում են իրենց ուսումնական տարիների հետ ու եւս մեկ անգամ ասում, նախկինում ավելի լավ էր։ Մեր ժամանակվա ավարտածները, սովորածները ավելի բան են, քան քիմիկվա, ասենք գերազանց, նայում ես բոլորը 5-երով ավարտելա, բայց խոսացնում ես ոչ մի քաղաքի, ոչ մի երկրի, ոչ մի բանի մայրաքաղաք, ասենք մյուս բաներից տեղյակ չեն լինում։ Մեզ դուր չեկավ, որ դպրոցական համակարգը փոխվեց սովետական, մեր հին սովետական հա ձևից։ Մեր տարիների կրթական համակարգը ավելի հաճելի էր, ավելի հետաքրքիր էր, ավելի բովանդակալից էր։ Պետք է պահպանել հին լավը և վերցնել միայն նորը, նորի լավը միայն վերցնել, ոչ թե հետևել Արտասահմանյանին և ցավոք սրտի ոչ որակյալին։ 12-ամյա կրթությունը Հայաստանում պարտադիր է, մասնագետները բազմիցս են բացատրել դրա անհրաժեշտությունը, բայց ծնողները միևնույնն է չեն ընդունում այդ համակարգը։ Մանավանդ տղա երեխաների համար արդեն մի քիչ ավարտելուց հետո միանգամից սառայություն։ Ամեն տարիք պետք է ապրես քո տարիքին համապատասխան, այն տարիքն է, որ պետք է ուսանող լինեն, դեռ դպրոց են գալիս, ոնց որ դա դուրս չի գալիս։ Կուզենայի, որ նույն կրթությունը լիներ ու նույն հանույն համակարգը լիներ, այդ է շատ կուզենայի, որ այդ ավագ դպրոց բան, այդ է չլիներ, որ երեխաները գնային առաջին դասարան ու ավարտային նույն դպրոցը։ Այս կինը 17 տարվա մանկավարժ է կրթական համակարգի միակ թերությունն ըստ նրա դպրոցական դասագրքերն են։ Տերմինակոխ է եղած ամբողջ դասագրքերը եւ ասեմ բավականին բարդացրած է եւ կարելի ամեն ինչ ավելի պարզ մատուցել, ավելի գեղեցիկ մատուցել։ Տարական դասարանների աշակերտների ծնողներն էլ այլ ակնկալիքներ ունեն։ Լիներ ավելի խաղային, ազատություն, ազատ լինեին երեխաները, մի քիչ ավելի մտածել սովորային, ավելի ինքնուրույնություն, բերլուծական մի զարգանար։ Որոշ ծնողներ էլ ավելի շատ ոչ թե համակարգի փոփոխության մասին են մտածում, այլ երեխաների ճիշտ դաստիարակության, որն ըստ նրանց երեխան մասամբ ստանում է դպրոցում։ Ամենակարևորը, որ երեխաներին սովորեցնեն գնահատել գիտելիքը եւ կրթությունը։ Ամառային արձակուրդներից հետո աշակերտներից շատերին դժվար է հարմարվել նոր ռեժիմին։ Կիսաքուն աչքերով աշակերտներից ամենաակտիվները խնդրում են ուսուցիչներին շատ չծանրաբեռնել, խոստանալով, որ միայն բարձր գնահատականներ են ստանալու։